Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բեգլարյան, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շատ լավ եմ լսում։ Թույլ տվեք ուղիղ հարց տալ ձեզ, քանի որ արդեն 1.5 ամիս մոտավորապես այս պաշտոնին եք, այսինքն տիրապետում եք ամբողջ, այսպես ասած, խճանկարին, դուք կարող եք անկեղծորեն ասել, Արցախը այն տարածքով, որը հիմա հայկական վերահսկողության տակ է, տնտեսապես և սոցիալապես կենսունակ է։ Ուղիղ հարց տվեցիք, ուղիղ պատասխան ասեմ, նախաբանի մասին ասեմ, որ ամբողջ խճանկարին բնականաբար չեմ տիրապետում, հատկապես խճանկարի խորության ամբողջությամբ չեմ տիրապետում, քանի որ շատ դժվար ոլորտներ են իմ համակարգման ներքո, ընդհանրապես Արցախը դժվար վիճակում է, եւ բավականին լուրջ պրոֆեսիոնալ հետազոտություններ ենք պլանավորում, որպեսզի խորությամբ խնդիրները հասկանանք ու երկարաժամկետ եւ նաեւ կարճաժամկետ ու միջնաժամկետ բարեփոխումներ իրականացնենք։ Գալով ձեր ուղիղ հարցին, կարող եմ ասել, որ այս պահին ոչ։ Բայց դա չի նշանակում, որ ապագայում չի կարող լինել։ Այսինքն կա պոտենցիալ, կա քաղաքական կամք, կա նույնիսկ ասեմ համազգային կամք, որ Արցախը պետք է դառնա կենսունակ հանրապետություն, նույնիսկ այս տարածքով, բայց դա չի նշանակում, որ ավելի մեծ տարածքով շատ ավելի կենսունակ չպետք է լինի։ Մեր նպատակն է, որ Արցախը երբևէ ձախողված պետություն չլինի եւ հնարավորինս կարճ ժամկետում համազգային ջանքերով դառնա բավականին ինքնաբավ կենսունակ պետություն, որպեսզի ոչ միայն ոչ թե այսպես ասեմ հայությունից ռեսուրս ներգրավի, այլ նաեւ դառնա աջակցող, նպաստող գործոն ամբողջ հայության նպատակներին հասնելու ճանապարհին։ Կենսունակությունը Արտակ պայմանավորված է հիմնականում երկու գործոնով՝ բնակչության թվով եւ ռեսուրսներով։ Ռեսուրսները, ասում եք, դեռ պետք է հաշվեն։ Բնակչության թիվը պարզ է թե պարզ չէ, քանի որ դա նույնպես քաղաքական խնդիր է դառնում եւ հարևան երկրի ղեկավարը դա շահարկում է որպես ինչ-որ քաղաքական գործոն։ Արամ, թույլ տվեք չհամաձայնվել, որ երկու գործոնով է պայմանավորված, առնվազն երրորդ գործոնն էլ ես ավելացնեմ, արդյունավետ կառավարման, բնակչության եւ ռեսուրսների։ Բնակչությունն էլ լայն առումով ռեսուրս է, այսինքն մարդկային ռեսուրս է, բայց ռեսուրս ասելով սովորաբար ընկալում ենք նյութական ռեսուրս։ Այսինքն մենք պետք է նայենք, որ ունենք բնակչություն, ունենք նյութական ռեսուրս եւ պետք է ունենանք արդյունավետ կառավարում այս երկու ռեսուրսի, մարդկային եւ նյութական ռեսուրսի։ Եվ երկարաժամկետ առումով հենց արդյունավետ կառավարումով, իհարկե նաեւ քանակական առումով ու որակական առումով ռեսուրսների առկայությամբ է պայմանավորված մեր կենսունակությունը։ Գալով բնակչության թվին, իհարկե Ալիևի համար նախընտրելի կլիներ, որ հիմա Արցախում ընդհանրապես հայ չապրեր։ Իդեպ ես կարող եմ ասել, որ Ալիևը եւ ընդհանրապես Ադրբեջանի ղեկավարությունը բավականին լուրջ հիասթափություններ են ապրել այս ամիսների ընթացքում։ Քանի որ պատերազմից անմիջապես հետո, մի քանի օր հետո, ես լավ հիշում եմ, որ Ալիևը հարցազրույց էր տվել ներքին լսարանին ուղղված եւ ուղիղ տեքստով ասել էր, որ ժողովուրդ ջան հանգիստ եղեք, ամիսներ հետո Ղարաբաղում ոչ մի հայ չի ապրելու, որովհետեւ այս պայմաններում բոլորը կարտագաղթ են։ Ի հեճուկս նրա եւ ի հիասթափություն նրա Արցախում հիմա արդեն մոտավոր 115,000 բնակչություն կա։ Այն դեպքում, որ ինքը ասում է 25,000, ես հույս ունեմ, որ ինքը դիտավորյալ է խաբում, այսինքն իրավիճակին գոնե այսքանով տիրապետում է։ Հաշվի առնելով փորձառությունը անցյալը, համոզված եմ, որ խաբում է ուղղակի դիտավորյալ։
եւ իր հասարակությանն է խափում առաջնահերթորեն։ Բայց այս 115,000-ը մեզ համար նպատակ չէ, այսինքն շեմը չէ։ Մենք նպատակ ունենք մի քանի տարվա ընթացքում վերադարձնել նախապատերազմյան ժամանակաշրջանի ժողովրդագրական պատկերը, առնվազն ունենալ 145,000 բնակչություն, արտագաղթածների կամ տեղահանվածների գոնե ճնշող մեծամասնությանը վերադարձնել Արցախ, ապահովել միջին բավարար բնակարանային պայմաններով եւ սոցիալ-տնտեսական զարգացման հնարավորություններով, որից հետո մենք պետք է անցնենք հաջորդ փուլ եւ երկարաժամկետ վերաբնակեցման ու հայրենադարձման ծրագրերով մենք պետք է արագ ժողովրդագրական աճ ունենանք։ Սա քանակական առումով, որակական առումով մենք շատ լուրջ բարեփոխումներ ենք մտածում դեռևս, չեմ կարող ասել պլանավորում, քանի որ դեռևս հետազոտությունների փուլում ենք կամ նախապատրաստական փուլում ենք, բայց մի քանի տարվա ընթացքում տարբեր ոլորտներում, այդ թվում կառավարման, պետական կառավարման ոլորտում, լայն առումով, եւ կրթության համակարգում, սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերում, առողջապահության համակարգում, բոլոր հնարավոր ծրագրերում, որոնք կարող են որակ ապահովել, երկարաժամկետ կենսունակություն ապահովել, մենք պլանավորում ենք հստակ բարեփոխումներ, ինչը կօգնի մեզ, որ շատ ավելի արդյունավետորեն կառավարենք մեր մարդկային եւ նյութական ռեսուրսները։ Բնականաբար կառավարության խնդիրներից մեկը պետք է լինի համաչափ զարգացումը, որովհետև ես ենթադրում եմ, եթե սխալվում եմ, դուք ինձ կուղեք, որ Շուշիի կամ Հադրութի բնակիչները մեծ մասը նրանք ենթադրաբար ցանկանում են ապրել Ստեփանակերտում եւ ավելի քիչ մասը կցանկանան ապրել Ստեփանակերտից դուրս գյուղերում եւ այլն։ Այս խնդիրը գոյություն ունի ձեր համար, թե չէ։ Այդ խնդիրը միանշանակորեն գոյություն ունի մեզ համար եւ այդ խնդրի լուծման ուղղությամբ որոշակի քայլեր կատարում ենք, բայց չեմ կարող ասել, թե արդյունքները գոհացուցիչ են, առնվազն ինձ համար։ Բայց պետք է այսպես նայել խնդրին, որ քանի որ այս պահին մեր վերահսկողության տակ մնացած տարածքը բավականին փոքրիկ է, այսինքն մոտավոր 3000 քառակուսի կիլոմետր։ Համաչափ զարգացման խնդիրները սուր արտահայտված չեն լինում, այսինքն տեղաշարժի հետ կապված հարցերը, տրանսպորտի հետ կապված հարցերը, ենթակառուցվածքային հարցերը բավականին հեշտ լուծվող են եւ նույնիսկ ամենահեռու բնակավայրից, օրինակ Մարտակերտ քաղաքից Ստեփանակերտ քաղաք հասնելու համար կարճ ժամանակ է հարկավոր։ Հետևաբար նույնիսկ որոշակի կենտրոնացումը Ստեփանակերտում եւ Ստեփանակերտի շուրջ շատ խորքային խնդիրներ չի առաջացնելու, բայց սա չի նշանակում, որ այս բնակեցման ծրագրերում եւ նաեւ հետագա զարգացման ծրագրեր խթանելիս, պլանավորելիս մենք չպետք է ելնենք համաչափ զարգացման սկզբունքներից ու տրամաբանությունից, բայց ավելի շատ մենք հակված ենք, որ խրախուսական միջոցներ ձեռք առնենք, ոչ թե ստիպողաբար մարդկանց տանենք մեր ուզած բնակավայրերում, գյուղերում բնակեցնենք, այլ խրախուսենք, ասենք, եթե դուք գնում եք այս գյուղում բնակվում, դուք լրացուցիչ արտոնություններ, պայմաններ եք ստանում, քան եթե դուք Ստեփանակերտում կամ հարակից բնակավայրերում բնակվեք։ Այս ուղղությամբ է մեր մարտավարությունը կառուցվում։ Եվ հուսամ մի քանի տարի հետո շատ ավելի համաչափ զարգացած Արցախ կունենանք, քան այժմ մենք ունենք։ Եվ մենք դիտարկում ենք այս ճգնաժամը, այս խնդիրները նաև որոշ չափով որպես հնարավորություն, որպեսզի ավելի հիմնարար բարեփոխումներ կատարենք տարբեր ոլորտներում, այդ թվում տարածքային զարգացման ոլորտում։ Վերջերս մեկնարկել է Արցախում մոտ 2000 բնակարանների եւ առանձնատների շինարարությունը, որպես այդ հարցի շարունակություն, դրանց որ մասն է Ստեփանակերտում, որ մասն է այլ տեղերում, եւ արդյոք դուք հաշվարկել եք, որ այստեղ պետք է կառուցել այսքան բնակարան, իսկ այստեղ ավելի քիչ կամ ավելի շատ։
Հաշվարկները կատարվում են, դեռևս նոր նախագծեր են մշակվում, բայց ընդհանուր առմամբ այո, այդ տրամաբանությունը օգտագործում ենք։ Իդեպ շինարարության մի մասը նախապատերազմյան ժամանակաշրջանում է սկսվել, հատկապես Ստեփանակերտի շինարարությունը։ Ուրեմն մենք պլանավորում ենք առ այսօր, պլանավորել ենք եւ մեկնարկել է շուրջ 4370 բնակարանի եւ բնակելի տան շինարարություն, որից եթե ճիշտ եմ հիշում 1954-ը Ստեփանակերտում է նախատեսվում։ Բայց այս թվերը աճելու են հիմնականում ի հաշիվ շրջանային բնակավայրերի եւ տարբեր շրջաններում հիմա ավելի շատ Ասկերանի շրջանում են շինարարություններ պլանավորվում, սակայն լրացուցիչ շինարարական աշխատանքներ նոր բնակավայրերի հիմնում մենք պլանավորելու ենք Մարտակերտի եւ Մարտունու շրջաններում նաեւ դրա հաշվին որոշակի համաչափ զարգացման հարցեր լուծելու ենք։ Իդեպ հաշվի առեք, որ այս 4370 բնակարանից մոտ 1414-ը մենք նախատեսում ենք արագ հավաքովի տներ, որպեսզի ժամանակ շահենք եւ ռեսուրս շահենք։ Բայց այս թվերը, ինչպես նշեցի, առաջիկա 1-2 տարվա ընթացքում զգալիորեն աճելու են եւ պետական ներդրումների հաշվին եւ նաեւ մասնավոր ներդրումների ու բարեգործական ներդրումների հաշվին։ Այդ բոլոր բնակարանների շահառուները կան, թե շահառուները ավելի շատ են, քան պոտենցիալ բնակարանները։ Պոտենցիալ շահառուները ավելի շատ են, քան պոտենցիալ բնակարանները։ Բայց քանի որ մենք դեռևս կարգերը հստակեցնելու փուլում ենք, շահառուների հաշվառումը ամբողջապես դեռևս չի իրականացվել։ Բայց նախնական հաշվառում վերջին ամիսներին տեղի է ունեցել։ Ես կարծում եմ, որ մեր պլանավորած շուրջ 6000 բնակարանից ավելին նույնիսկ կարիք է լինելու, պահանջարկը լինելու է, որովհետև տեղահանված, միայն տեղահանված, մենք շուրջ 9000 ընտանիք ենք ունեցել։ Դրանից բացի մենք ունենք բավականին շատ տարբեր խոցելի խմբերի ընտանիքներ, որոնք մինչև պատերազմը նույնիսկ գտնվել են բնակարանային հերթացուցակներում։ Եվ զոհված ազատամարտիկների ընտանիքներ, եւ հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքներ, սպայական, պահեստազորի սպաների ընտանիքներ եւ այլն, բազմազավակներ, ու այս թիվը եթե հաշվենք, հաստատ 10-11 հազար ընտանիք դառնում է որպես պոտենցիալ շահառու։ Բայց հաշվի առնելով, որ ոչ բոլորն են ցանկանալու կամ ինչ-ինչ պատճառներով վերադառնալու Արցախ, մենք այս պահին սկսել ենք 6000-ի շինարարությունը կամ գնման process-ը, քանի որ որոշակի բնակարաններ, բնակելի տներ մենք նաև երկրորդային շուկայից կամ գնելու ենք, կամ նաև լքված տները կամ հին բնակֆոնդը վերանորոգելու ենք եւ հատկացնելու ենք։ Դրա համար այս պահին 6000-ն է պլանավորված։ Բայց ըստ կարիքի, ըստ հայտերի, մենք ժամանակի ընթացքում ավելացնելու ենք այս աշխատանքները։ Արդյոք Ստեփանակերտը եւ Արվարձանները անվտանգ են հաշվի առնելով, որ թշնամու կողմից զավթած Շուշին մոտիկ է եւ ճանապարհները նույնպես ինչ որտեղ վիճահարույց են։ Հակադարձ հարց տամ, արդյոք Երասխը անվտանգ է։ Ոչ։ Շատ լավ, ուրեմն ձեր պատասխանը նույնն է, բայց քանի որ կյանքում ցանկացած ածական, այդ թվում անվտանգ բառը հարաբերականորեն է ընկալվում, կարող ենք ասել, որ հարաբերականորեն անվտանգ է, հաշվի առնելով վերջին ամիսների փորձառությունը, զուտ, քանի որ ապագայի կանխատեսումը սովորաբար տեղի է ունենում անցյալի փորձառության հիման վրա, անցյալի օրինաչափությունների հիման վրա։ Հաշվի առնելով նոյեմբերի 10-ից մինչև այսօր տեղի ունեցած զարգացումները, այն կանխարգելիչ քայլերը, որոնք մեր զինված ուժերը եւ ռուս խաղաղապահները կատարում են, եւ ռազմական առումով եւ նաեւ քաղաքական գործընթացները,
Եվ նաև հաշվի առնելով այն մանր-մունր փոքրիկ սադրանքները, որոնք տեղի են ունեցել, խոշոր առումով կամ հարաբերական առումով կարող ենք ասել, որ առ այսօր անվտանգ է։ Եվ 8-9 ամիսը մեզ թույլ է տալիս որոշ չափով կանխատեսել, որ այո, առնվազն տեսանելի ապագայում հարաբերականորեն անվտանգ է լինելու։ Բայց մեր տարածաշրջանը, հատկապես Ադրբեջանի նման հարևան ունենալու պարագայում, չի կարող երկարաժամկետ կանխատեսելի անվտանգ լինել դեռևս։ Դրա լրացուցիչ երաշխիքներ մեզ պետք են եւ արտաքին աջակցությամբ եւ նաեւ մեր ներքին ռեսուրսների վերաբաշխման ու կառավարման արդյունավետության բարձրացման հաշվին։ Բայց սա երկարաժամկետ պայքար է եւ երկարաժամկետ ճանապարհ է։ Մենք պետք է կանխատեսելի, կարճաժամկետ, միջնաժամկետ, տեսանելի ապագան, որը քիչ թե շատ երաշխավորված է, օգտագործենք այս ժամանակը շատ արդյունավետորեն, որպեսզի մեր ձեռքի տակ եղած բոլոր ռեսուրսների կառավարման արդյունավետությունը բարձրացնենք, մեր ժողովրդագրական հարցերը լուծենք, նյութական ռեսուրսները ավելացնենք ու ինչպես նշեցի, արդյունավետությունը բարձրացնենք, որպեսզի կարողանանք շատ ավելի ինքնաբավ կերպով անվտանգության մակարդակը բարձրացնել եւ Ստեփանակերտում եւ մնացած բնակավայրերում եւ նաեւ Երասխում։ Ես ուզում եմ դադիվանքի մասին հարցնեմ։ Քահանաներից մեկը պատմում է, որ թե իրենց աշխատանքը եւ թե հավատացյալների գալը խոչընդոտվում է ադրբեջանցիների կողմից։ Դա չգիտեմ ձեր իրավասության ներքո է թե չէ, բայց երկու բառով ինչ իրավիճակ է այնտեղ։ Քահանաները ինչ պատմել են, այդ իրավիճակն է։ Այսինքն դա իրականություն է, ադրբեջանական կողմը տևական ժամանակ է խոչընդոտում է հավատացյալների եւ նաեւ հոգեորականների այցերը դադիվանք, պայմանավորվածությունները չի պահում, թե ինչ պատճառով չեմ կարող ասել, կարող եմ ենթադրել, բայց սովորաբար ես ենթադրությունների մասին հրապարակային չեմ խոսում, քանի դեռ հաստատված ապացույցներ, փաստեր չունեմ։ Բայց ես հույս ունեմ, որ նաեւ ռուսական կողմի միջնորդությամբ այդ հարցերը տեսանելի ապագայում կլուծվեն։ Դուք գնում եք տարբեր շրջաններ, պաշտոնական հաղորդագրություններ կան, որ պետական նախարարը գնաց այնտեղ, այստեղ եւ շփվում եք մարդկանց հետ, դարձյալ ենթադրում եմ, որ խոսքը եթե գյուղերի մասին է, մարդիկ հարցնում են, ես կովս ծախեմ, թե պահեմ, եթե պահեմ, որտեղ եմ արածացնելու, կամ ես նոր այգի գցեմ, թե չգցեմ, եթե այդպիսի հարցեր են տալիս, դուք ինչ եք պատասխանում։ Սովորաբար ասում եմ, մի վաճառեք, մենք կաջակցենք, այսինքն կառավարությունը կաջակցի, բայց նաև իրենց էլ հորդորում եմ, որ եկեք մենք մտածենք այլընտրանքային լուծումների մասին, քանի որ մեր պայմանները շատ ավելի սուղ են հիմա, որը խթան է նաև զարգացման համար։ Մենք, այսինքն կառավարությունը տարիներ շարունակ գյուղացիներին, ֆերմերներին հորդորել է, որ հիմնականում ինտենսիվ գյուղատնտեսությամբ զբաղվեն, այդ թվում փակ պահվածքով, անասնաբուծությամբ զբաղվեն, սակայն մեզ մոտ մեր վարքը ձևավորվել է, որ պետք է բաց պահվածքով կարողանանք անասնապահություն իրականացնել։ Հիմա սա խթան է, որ մենք փորձենք շատ ավելի արդյունավետ կերպով փակ պահվածքով կարողանանք անասնաբուծությամբ զբաղվել, ինչը կարող է ավելի մեծ եկամուտներ ապահովել մեր ժողովրդի համար։ Բայց սա պահանջում է եւ լրացուցիչ ներդրումներ ենթակառուցվածքներում եւ նաեւ գյուղացիների, ֆերմերների, գիտելիքների հմտությունների զարգացման ուղղությամբ։ Ու այստեղ միանշանակ համար 1 ջութակը կառավարությունն է։ Այստեղ մենք որոշակի ծրագրեր ունենք ու փորձելու ենք աջակցել։ Բայց այս պահին ես պատրաստ չեմ ավելի մանրամասն ներկայացնել, թե ինչ ուղղությամբ, ինչ պայմաններով եւ ինչ մանրամասներով։ Ներդրումների եւ օգնությունների մասին ենթադրենք Սփյուռքում կամ Հայաստանում կան գործարարներ, որոնք վստահում են անձամբ Արտակ Բեգլարյանին։ Ինչպես անել, որ նրա մասնակցությունը այդ ներդրողի կամ օգնություն
տվողի լինի ոչ թե անձնական, այլ ինստիտուցիոնալ։ Շատ դժվար հարց է, որի մասին ես միշտ մտածում եմ, խոսում եմ, գործում եմ, որի ուղղությամբ, քանի որ ես իմ գաղափարախոսությամբ, իմ սկզբունքներով ինստիտուցիոնալ մոտեցումների կողմնակից եմ։ Մենք բավականին հաջողություններ ունեցել ենք պետականություն կերտելու, որը նշանակում է նաև ինստիտուտներ, բայց չեմ ասի, որ հասել ենք այն մակարդակին, որ մարդիկ ինստիտուցիոնալ վստահություն ունենան։ Մանավանդ պատերազմից հետո, քանի որ մենք ապրում ենք վստահության ճգնաժամի պայմաններում, մենք խնդիր ունենք երկարաժամկետ պայմաններ ապահովելու ինստիտուցիոնալ վստահության։ Սովորաբար վստահությունը կարող եք մեկ վայրկյանում փլուզել, բայց շատ երկար ժամանակ է պետք գալիս, ամիսներ, տարիներ, որպեսզի վերակերտենք, վերակառուցենք այդ վստահությունը։ Հիմա մենք այդ ճանապարհով ենք շարժվում, արդյունավետ աշխատանքի միջոցով, թափանցիկ եւ ներառական աշխատանքի միջոցով փորձում ենք հնարավորինս արագ եւ արդյունքներ ապահովել եւ վստահություն կերտել, որովհետեւ առանց վստահության իրականում որևէ պետական ծրագիր չի կարող բարձր արդյունավետություն ունենալ։ Դա բոլոր երկրներին է վերաբերում եւ այս դարաշրջանում մանավանդ գլոբալ աշխարհում վստահության ճգնաժամ է, այս տեղեկատվական դարաշրջանում։ Դրա համար մենք փորձում ենք նոր մոտեցումներ, նոր լուծումներ, որը կարծում եմ արագ արդյունք չի ապահովելու, բայց հույս ունեմ, որ անկեղծ, բաց երկխոսությամբ, ներառական, թափանցիկ աշխատանքի միջոցով քիչ-քիչ ժողովուրդը կվստահի մեր ինստիտուտներին, անկախ այն հանգամանքից, թե արդյոք Արտակ Բեգլարյանն է պետնախարար, թե մեկ ուրիշը, թե արդյոք Արտակ Բեգլարյանը պետական պաշտոնյա է, թե ոչ։ Եվ ես անձամբ պատրաստ եմ իմ անձնական վստահությունը ժողովրդի շրջանում, հայության շրջանում տրանսֆորմացնել դեպի ինստիտուցիոնալ վստահության։ Նաև օգնության մասին խոսում էինք ձեր նախարարներից մեկի հետ մի 2-3 ամիս առաջ։ Օգնությունը անհրաժեշտ է, բայց ինչ որ չափով նաև վտանգավոր է, երբ մարդիկ ամիսներ կամ տարիներ շարունակ վարժվում են օգնությանը եւ այդ խնդիրը կա, ինչպես գիտեք, նաև Հայաստանի Շիրակի մարզում։ Եվ կա այդ լիմիտը, այդ դեդլայնը, երբ որ օգնությունը դադարեցվում է։ Իրականում կա, մենք մտածել ենք այս տրամաբանությամբ, որը քիչ թե շատ միջազգային մոտեցումներին համապատասխան է, որ առաջին 6-ից 9 ամսվա ընթացքում մենք ունենք հումանիտար աջակցության փուլը, որից հետո մոտ 1-1.5 տարվա ընթացքում վերակառուցման, վերականգնման փուլն է, դրանից հետո զարգացման փուլն է։ Հումանիտար աջակցության փուլը հիմնականում ուղիղ աջակցություն է ենթադրում, որպեսզի առաջին անհրաժեշտության խնդիրները, առաջին կարիքները բավարարվեն շատ արագ ու չունենանք հումանիտար աղետ։ Դա կլինի սննդի հետ կապված, ջրի, կացարանի եւ նմանատիպ առաջին կարիքների հետ կապված։ Այդ փուլը բարեբախտաբար բավականին արդյունավետորեն ենք հաղթահարել, պատվով ենք հաղթահարել, ի պատիվ ամբողջ հայության աջակցության շնորհիվ եւ նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության ու Հայաստան համահայկական հիմնադրամի աջակցության։ Հիմա մենք մտածում ենք վերակառուցման եւ վերականգնման փուլի մասին, որոշակի մոտեցումներ մշակել ենք, որոշակի ծրագրեր մեկնարկել ենք։ Իհարկե, այս հումանիտար աջակցության փուլի ընթացքում էլ վերակառուցման, վերականգնման աշխատանքներ տարվել են ու տարվում են, հատկապես ենթակառուցվածքների ուղղությամբ ահռելի աշխատանք է կատարվել եւ եթե որևէ մեկը այցելի Արցախ, ով այցելել էր օրինակ նոյեմբերին կամ դեկտեմբերին, տարբերությունը շատ մեծ է ու կնկատեմ, որ պատերազմի հետքերը բավականին մեծ չափով վերացել են։ Իհարկե,
հոգեբանական տեսանկյունից եւ վարքային տեսանկյունից հետևանքները հնարավոր չէ մի քանի ամսում վերացնել։ Եվ մենք արդեն սոցիալական աշխատանքի հետ կապված լուրջ ինստիտուցիոնալ բարեփոխում ենք սկսել։ Առաջիկա ամիսներին մի քանի 100 սոցիալական աշխատող ենք ունենալու 3 մակարդակում՝ հանրապետական, շրջանային եւ համայնքային, եւ նաեւ հոգեբանական ծառայությունների ուղղությամբ ենք աշխատանքներ տանում, որպեսզի արդյունավետ ու ներառական կերպով կարողանանք բոլոր խոցելի խմբերին հոգեբանական ծառայություններ մատուցել։ Իմ կարծիքով սրանք բավականին լուրջ ներդրումներ են լինելու ընդհանուր սոցիալ-հոգեբանական վարքի պլանավորման, կառավարման, ուղղորդման ուղղությամբ, որպեսզի մեր բնակչությունը կախվածություն չունենա կամ հետ հումանիտար աջակցության, այսպես ասեմ, սինդրոմները չունենա, ու մենք կարողանանք արագ անցում կատարել զարգացմանը, որովհետև այս բոլոր փուլերը ու ընդհանրապես պետության կենսունակությունը առաջնահերթորեն պայմանավորված է ժողովրդի վարքով։ Իհարկե ժողովրդի վարքն էլ պայմանավորված է պետական ծրագրերով, ինստիտուցիոնալ լուծումներով եւ այլն եւ այլն։ Դրա համար մենք փորձում ենք այն հիմնական ազդեցիկ կետերում, որոնք այս պահին վճռորոշ են, լուրջ բարեփոխումներ իրականացնել, որպեսզի արդյունքները սպասեցնել չտան։ Եվ գալով արտաքին աջակցությանը եւ հայկական եւ միջազգային, մեր հորդորն է բոլորին, որ խնդրում ենք առավելագույնս արդեն մտածեք զարգացման ծրագրերի մասին։ Իհարկե դրան զուգահեռ մենք չենք անտեսելու, աչքաթող չենք անելու հատկապես աղքատության շեմից ներքև գտնվող ընտանիքներին ու հատկապես տեղահանվածներին, որպեսզի նրանք կարողանան քիչ-քիչ անցում կատարել դեպի վերականգնման եւ զարգացման փուլ։ Վերջին հարցը, ես գիտեմ, որ դուք անմիջականորեն չեք զբաղվում, բայց ձեր կարծիքը ուզում եմ այնուամենայնիվ իմանալ։ Տեսեք, մեր ռազմագերիները Բաքվում դատապարտվում են ինչ-որ հանցագործությունների համար, սահմանը խախտելու համար, մարդկանց առևանգել են Արցախից, տարել են Բաքու, ասում են դուք սահման եք խախտել։ Կարելի է ակնկալել, որ Եվրոպան կամ Ռուսաստանը կամ որևէ մեկը գիտակցի այդ բոլոր մեղադրանքների անհեթեթությունը։ Իրականում կարելի է ակնկալել, եթե մեր ակնկալիքը զուտ գիտակցումն է։ Ես նույնիսկ կարող եմ ասել, ես համոզմունքը ունեմ, որ նրանք գիտակցում են, ոչ թե ակնկալիքը։ Բայց քանի որ տառապանքս փորձ ունի, պատերազմի ժամանակաշրջանից էլ սկսած, ես ընդհանրապես նույնիսկ հույս չունեմ, ակնկալիք չունեմ այդ գիտակցման հիման վրա գործողությունների, այսինքն պատշաճ գործողությունների։ Դրա համար իմ պատկերացմամբ իհարկե այս ռազմագերիները վերադառնալու են, բայց այս process-ը իրավական process չէ, իրավական process-ը զուտ թատրոն է Ադրբեջանի կողմից ներկայացված եւ դա բոլորն են գիտակցում, այդ թվում միջազգային հանրությունը, բայց քաղաքական գործընթացներով, քաղաքական պայմանավորվածությամբ, միգուցե նաեւ քաղաքական ճնշումներով մենք արդյունքները ունենալու ենք, քանի որ օրինակ ամենապարզ տրամաբանական հետևությունը անենք։ Եթե այդ 13-ի հետ միասին եւս 49 հոգի եղել են նույն խմբի մեջ եւ ամբողջությամբ նույն մեղադրանքները վերագրելի են նաեւ իրենց համար, ինչպես ստացվեց, որ այդ 49-ի մի զգալի մասը արդեն վերադարձվել է Հայաստան, այսինքն իրենց այդ մեղադրանքները չեն ներկայացվել։ Սա արդեն շատ պարզ մտավարժանք է, որը ցույց է տալիս իրականությունը։ Ես բնականաբար ցավում եմ այս իրավիճակի համար, ես ցավում եմ նաև եւ որպես հայ, եւ որպես մարդ, եւ նաև որպես մարդու իրավունքների նախկին պաշտպան, որ առ այսօր մենք ունենք գերիներ, որ առ այսօր մենք ունենք անհայտ կորածներ կամ ենթադրյալ գերիներ։ Բայց ես համոզված եմ, որ մի քիչ էլ համբերություն
եւ գոնե այն հայտարարված, պաշտոնապես հայտարարված գերիները վերադարձվելու են հայրենիք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ նույնպես։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում էի Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանի հետ։ Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։